Առաջին լրատվականը շարունակում է աշխատանք ուղիղ եթերում, բարև ձեզ։ Անցնող շաբաթ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը ընդունեց հումանիտար իրավիճակը Լեռնային Ղարաբաղում Բանաձևը եւ համանուն խորհրդատվությունը։ Բանաձևը դատապարտում է 2023 թվականի սեպտեմբերի 19-ին Լեռնային Ղարաբաղի դեմ Ադրբեջանի ռազմական գործողությունները։ Վեհաժողովն արձանագրել է, որ Լեռնային Ղարաբաղի գրեթե ամբողջ բնակչությունը լքել է իր հայրենիքը ֆիզիկական ոչնչացման վտանգի եւ Ադրբեջանի կառավարության երկարամյա հայատյաց քաղաքականության պատճառով արձանագրում է, որ արկայն էթնիկ զտումների իրականացման հիմնավոր կասկածներ։ Վեհաժողովը նշում է, որ էթնիկ զտումների իրականացումը որպես ռազմական կամ մարդկության դեմ հանցագործություն կարող է հանգեցնել անհատական քրեական պատասխանատվության։ Ավելին, Ադրբեջանի իր պարտավորությունների չկատարման պահարագայում վեհաժողովն այլ ընտրություն չի ունենա, քան 2024 թվականի Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի առաջին նստաշրջանի ընթացքում վիճարկել Ադրբեջանի պատվիրակության մանդատը, ինչը կնշանակի, որ Ադրբեջանի պատվիրակության մասնակցությունը Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում առնվազն ժամանակավորապես կդադարեցվի։ Թեմայի շուրջ զրուցելու ենք ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի հայաստանյան պատվիրակության անդամ Արուսյակ Ջուլհակյանի հետ։ Տիկին Ջուլհակյան, բարև ձեզ, շնորհակալ եմ մեզ միանալու համար։ Բարև ձեզ, Սիրանուշ, ես եմ շնորհակալ հնարավորության համար։ Տիկին Ջուլհակյան, իհարկե այն, ինչ տեղի ունեցավ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում, անշուշտ տպավորիչ էր, տպավորիչ դրույթներ էին, սակայն այնուամենայնիվ առաջանում են հարցեր, թե ինչու օրինակ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը Արցախի հումանիտար իրավիճակին հրատապ անդրադարձ այդպես էլ չկատարեց այն 10 ամիսների ընթացքում, երբ Ադրբեջանը իրականացնում էր բլոկ դա ակնհայտորեն նախապատրաստվելով ռազմական գործողության։ Տեսեք, Սիրան, շատ կարևոր հարց եք բարձրացնում իրականում, ասել, որ որևէ անդրադարձ չի կատարել Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովը, սխալ կլինի, որովհետև հարցը քննարկվել է առաջին իսկ նստաշրջանում, շրջափակումից հետո, Լաչինի Միջանցքի շրջափակումից հետո, այսինքն հունվար ամսից ըստ էության բոլոր նստաշրջաններում անդրադարձ է եղել Լեռնային Ղարաբաղում իրավիճակի մասին, եւ նախորդ նստաշրջանում արդեն մենք ընդունել ենք մեկ այլ բանաձև, որը հենց կոչ էր անում ապահով անցում ապահովել Լաչինի միջանցքով եւ կրկին բավականին հասցեական եւ կոշտ շեշտադրումներով բանաձև էր։ Այլ հարց է, որ գուցե մեր եվրոպացի գործընկերները դատելով իրենց քաղաքավարությունից եւ քաղաքակրթությունից չէին պատկերացնում, որ մեր բոլոր նախազգուշացումները, որ այս ամենը բերելու է էթնիկ զտման եւ Ադրբեջանը չի վարանելու էթնիկ զտման ենթարկել Լեռնային Ղարաբաղի ողջ հայ բնակչությանը, նրանք պարզապես չէին պատկերացնում, որ դա հնարավոր է 21-րդ դարում, որ առավել եւս Եվրոպայի խորհրդի անդամ պետություն կարող է նման ռիսկի գնալ, նման բան անել մի ողջ բնակչության հետ, եւ բաբականին մեզ համար զարմանալիորեն իրենք էին զարմացած եւ ասում էին, ինչպես սա կարող էր պատահել, եւ մենք իրենց ասում էինք, բայց մենք ձեզ զգուշացնում էինք, մենք ձեզ տեղական ժամ, եւ ես այս առումով պետք է նշեմ, որ վերջին մարնվազն սկսած 22 թվականի սեպտեմբերյան Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի նկատմամբ սեպտեմբերյան հարցակումից հետո Ադրբեջանի հարցը պարբերաբար գտնվում է Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի քննարկումներում, դրանք կլինեն հենց լիագումար նիստերի ժամանակ քննարկումներ, դրանք կլինեն կոմիտեների նիստերի ժամանակ քննարկումներ, թե դրանք կլինեն կուլիսներում քննարկումներ, եւ տպավորություն է մեր գործընկերների այդ շփումներից, որ Ադրբեջանը աստիճանաբար մոտենում է այն կարմիր գծին, որից այն կողմ, որ արդեն կարող է քննարկվել Ադրբեջանի անդամակցության հարցը Եվրոպայի խորհրդի, այս նստաշրջանի ժամանակ հենց հումանիտար իրավիճակը Լեռնային Ղարաբաղում զեկույցի քննարկման ժամանակ մեր գործընկերների ելույթներին, ապա
Grete bolore ընդվորում քաղաքական խմբերը, ինչը բավականին կարևոր է, այսինքն ոչ թե որպես ոչ թե անհատ պատգամավորներն էին այդ մասին խոսում իրենց անհատական ելույթներում, այլ քաղաքական խմբի ներկայացուցիչներն էին խոսում իրենց ելույթներում, գրեթե բոլորը, բացառությամբ իհարկե այն քաղաքական խմբի, որի մաս են կազմում Ադրբեջանի պատվիրակները, Panoracan cu saxuțan masinem hosum, batarucan bait cu saxuțan, mius bolos cu saxuțunere, hosele în masin, vor Adrbejan arten canganațe, ait carmir gățivera, voriți aincom martem petche, meng canad geng, inchpes Europa e horti hortanacan, reha jogovic, neranț, jamana caval heratsman harta, arnevaz jamana caval heratsman harta, aimpes el hasarac. Նրանց հերացման հարցը կամ կարգապահական պատասխանատվության այլ միջոց գտնելու հարցը, այսինքն տարվա ընթացքում մենք տեսնում ենք, որ կարելի ասել Ադրբեջանը հատել է բոլոր հնարավոր սահմանները և ձևավորել է կոնսոլիդացիա իր դեմ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովում։ Ինչպես ինքներդ արդեն նշեցիք, խոսելով ընդունված բանաձևի մասին, Ադրբեջանը ներկայացրել են մի շարք հստակ պահանջներ, եւ այդ պահանջների չկատարման դեպքում հունվարյան նստաշրջանին Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովը քննարկի Ադրբեջանի պատվիրակների մանդատի հաստատման հարցը, այսինքն շատ հնարավոր է, որ այդ մանդատը չհաստատվի Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի կողմից, ինչպես նաև այդ հարցը գնա քննարկվելու Եվրոպայի խորհրդի արդեն գործադիր մարմին, նախարարների կոմիտե եւ արդեն նախարարների կոմիտեյում սկսվի հակարգ Ադրբեջանին կարգական պատասխան որը կարող է հասնել ընդհուպ միջև Եվրոպայի խորհրդի անդամակցությունի ծրկումը։ Տիկին Ջուլհակյան, նկատի ունեմ, որքան էլ նշեցիք, որ բանաձևեր հայտարարություններ եղան այդ ամբողջ շրջափակման օրերին, բայց մենք այնպիսի բանաձևի ականատես չեղանք, որ օրինակ որոշակի զսպաշապիկ կլիներ Ադրբեջանին, այսինքն գոնե մի փոքր մտածել կտար մինչև գործողությունների դիմելը, հա, եւ փաստորեն երբ Ադրբեջանը արդեն կարևոր նշանակություն ունեցող քայլը իր համար կարևոր հայաթափել է Արցախը, հանկարծ նկատվում է, ասենք, միջազգային հարթակում բավականին լուրջ աշխուժություն։ Դե տեսեք, ես հենց դրա մասին էլ խոսում եմ, որ ստեղության մեր միջազգայինները գուցե չէին պատկերացնում, որ այս օրը գալու է, և մտածում էին, որ բանաձևերով, ես պետք է նշեմ, չեմ ձեզ, այլ չեն եղել, եղել են բավականին կոշտ բանաձևեր, և ոչ միայն Եվրոպայի խորհրդի խորհրդանը, օրինակ մասնավորապես Եվրոպական խորհրդարանի կողմից, Եվրոպական խորհրդարանը 21 թվականից ի վեր բազմաթիվ բանաձևեր է ընդունել, որով բավականին կոշտ է արձագանքել Ադրբեջանի գործողություններին, սկսած Լեռնային Ղարաբաղում մշակութային օբյեկտների ոչնչացման ուղղված Ադրբեջանի քայլերից, այսինքն բավականին կոշտ բանաձևեր մենք տեսել ենք Եվրոպական խորհրդանում առնվազն, և նաև վերջին շրջանում էթնիկ զտման արդեն փաստացի դեպքից հետո ենք մենք ականատես եղել այդ բանաձևին, բայց մեր եվրոպացի գործընկերները ցավոք չհասկացան, որ բանաձևերը միայն չեն օգնում, այսինքն շատ լավ է, որ այդ բանաձևերը կան, բավականին կոշտ շեշտադրումներով և թիրախային շեշտադրումներով այդ բանաձևերը կան, բայց միայն բանաձևերը բավարար չեն Ադրբեջանին զսպելու համար, որովհետև բռնապետություններին խոսքերով դժվար է զսպելը, և պետք են ավելի գործունք քայլեր, մասնավորապես պատժամիջոցներ, սանկցիաներ, որը որ մենք հույս ունենք, որ այսուհետ կտեսնենք, բայց այ իրավիճակը։ Տիկին Ջուլհակյան, այ տեսակետ կա, որ Երևանից պահանջվում է ստանալ ոչ թե անցյալի վերաբերյալ, այսպես հռչակագրային բանաձև, այլ Արցախից տեղահանվածների վերաբերյալ, հայության իրավունքների վերաբերյալ, նրանց ընդհանրապես պաշտպանության ապահովելու միտված գործողությունների նախանշող բանաձև պետք է ստանալ, հա, այս առումով իբրև Եվրոպայի խորհրդի խորհրդարանը կան վեհաժողովի Հայաստանյան պատվիրակության անդամ, հետաքրքիր է, օրինակ, ինչ աշխատանքներ են իրականացնում։
Տես նստային գործընկերները նույնպես նշում են, որ Ադրբեջանը պարտավոր է ապահովել այնպիսի պայմաններ, որոնք թույլ կտան Լեռնային Ղարաբաղի բնակչությանը վերադառնալ Լեռնային Ղարաբաղ, բայց ես պետք է նշեմ, որ ես էլ նրանց հետ զրույցներում ասել եմ, որ այս պահին որևէ երաշխիք չկա Լեռնային Ղարաբաղի բնակչության համար այնտեղ վերադառնալու համար, եւ միջազգային հանրությունը պետք է շատ ջանքեր գործադրի Ադրբեջանին պարտադրելու ապահովել այնպիսի միջավայր, որը ոչ հնարավորություն կտա այդ մարդկանց գոնե մի փոքր հավատալ, վստահել, որ իրենց բնորանում իրենք կարող են ապահով ապրել։ Այս պահի դրությամբ որևէ նախադրյալ չկա, որ Ադրբեջանը դա անելու է, որովհետև մենք տեսել ենք ամիսներ շարունակ, թե ինչպես են այդ մարդկանց տարածիորեն սովամահ անում և սովամահ անելու գործընթացում բանաձևերով, ինչը մենք իհարկե կարևորում ենք, բայց դրանք չեն օգնել և նրանք այն ժամանակ դեռևս պետք է հասկանային, որ պետք է խոսքերից մի փոքր գոնե անդին անցնել և կենտրոնացնել սանկցիաների տեսքով և այլը։ Համենայն դեպս այս պայդրությամբ ես նորից եմ ասում, շատ Ղարաբաղից կարելի ասել մազապուրծ Հայաստան փախած մեր հայրենակիցներին համոզելու համար, որ նրանք կարող իրենց հայրենիքում ապրել ապահով, հետևաբար սա Հայաստանի անելիքը չի, սա ամբողջ միջազգային հանրության անելիքն է, և եթե նրանք իրապես կարծում են, որ թե բոլոր միջազգային կանոնների համաձայն և թե հասարակ արդարության սկզբունքի և այլնի համաձայն այդ մարդիկ պետք է շարունակեն ապրել իրենց բնորանում, իրենց բոլորի պատասխանատվությունն է անել այնպես, որ դրա համար ապահովեն պայմաններ, այս պահի դրությամբ նման նախադրյալներ առհասարակ չկան։ Տիկին Ջուլհակյան, վարչապետը մեկնում է Ստրասբուրգ, վաղը Եվրոպարլամենտի առաջ ելույթով է հանդես գալու, վերջի շրջանում Եվրոպարլամենտը ընդունում է տարբեր բանաձևեր, քննարկումներ, դրանք բոլորը հայամետ են ըստ էության, հետաքրքիր է, այս հանդիպումը ընդհանրապես նախանշվեց Գրանադայում և ստորագրված համաձայնագիրն էլ ենթադրում էր, որ Հայաստանի հետ Եվրամիությունը պատրաստ է խորացնել հարաբերություններն, այնքան որ Հայաստանը ԵՄ-ի հետ է պատրաստ խորացնել հարաբերությունները։ Այ հետաքրքիր է, Հայաստանը որքանով է այս պահին ուզում խորացնել հարաբերությունները Եվրամիության հետ, հաշվի առնելով Եվրամիության չափազանց կարևոր դերակատարությունը Հայաստանի տնտեսական, քաղաքական, ենթակառուցվածքային, անվտանգային կարևորությունը, այս ուղղություններով ըստ էության առանց կասկածի կարևոր գործընկեր է Եվրամիությունը։ Գրանադան կարևոր էր ոչ միայն նրանով, որ ընդունվեց հայտարարություն 4 առաջնորդների, Եվրամիության առաջնորդի, Ֆրանսիայի, Գերմանիայի և Հայաստանի առաջնորդների հայտարարության տեքստ, այլ նաև կարևոր էր նրանով, որ հայտարարություն տարածվեց համատեղ և դրանով ըստ էության կարելի էր ասել տրվում էին այն ուղենիշները, որով Հայաստան Եվրամիություն հարաբերությունները պետք է զարգացնեն, և կարծում եմ, որ դրանք բավականին կարևոր շեշտադրում էին։ Այո, Հայաստանի Հանրապետությունը պետք է զարգացնի իր հարաբերությունները Եվրամիության հետ, այո, Հայաստանը պետք է իդեմս Եվրամիության ունենա կարևոր գործ ընկեր, և Եվրամիությունը իդեմս Հայաստանի պետք է ունենա կարևոր գործընկեր։ Ես ուզում եմ նշել, որ նույն Ուրսուլա ֆոն դեր Լայենը դեռևս որոշ ժամանակ առաջ Ադրբեջանի մասին խոսում էր, որ վստահելի գեր է Ադրբեջանը, և այս առումով ես կարծում եմ, Հայաստանը պետք է ջանքեր գործադրի, որ Եվրամիության համար դառնա այն կարևոր գործընկերը, որի հետ նաև կիսում է ժողովրդավարական արժեքները և համամարդկային արժեքները առհասարակ։ Այս առումով ես շատ կարևորում եմ վարչապետի այցը Ստրասբուրգ և վարչապետի ելույթ ունենալու հանգամանքը Եվրոպական խորհրդարանի
առաջ, ես պետք է նշեմ, վերջին մեկ տարվա ընթացքում ես բազմիցս հանդիպել եմ Եվրոպական խորհրդանի մեր գործընկերների հետ, և նրանք նույնպես շատ ոգևորված են այն ժողովրդավարական բարեփոխումներով, որոնք տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում, և նրանք նույնպես կարծում են, որ տարածաշրջանում Հայաստանի Հանրապետությունը իրենց համար կարևոր, շատ կարևոր գործընկեր է, և Հայաստանի հետ հարաբերությունները զարգացնելու ուղղությամբ մենք որպես խորհրդարանականներ, այսինքն նկատի ունեմ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորները և Եվրոպական խորհրդանի պատգամավորները բավականին մեծ անելիք ունենք, և իհարկե գործադիր մարմինների միջև նաև։ Հենց այս մասով էլ ուզում են եվրոպացի գործընկերները վարչապետի ելույթում անդրադարձ տեսնել ժողովրդավարության, ինքնիշխանության, որովհետև մենք գիտենք Եվրոմիության ընդհանրապես, երբ Հայաստանում ժողովրդավարության ճանաչումը և ընդհանրապես տարածքային ամբողջականությունը և այլն ճանաչելը։ Հենց այս շեշտադրումներն են լինելու վարչապետի ելույթում, եվրոպացի գործընկերները հենց այդ են սպասում, և արդյոք մենք ինչ ենք սպասում վարչապետի ելույթից, մեր հասարակությունը ինչ է սպասում? Ես չեմ կարող կանխորոշել, ես չեմ կողինելու վարչապետի ելույթում, Սիրանուշ ջան, ամենայն դեպս երկար ժամանակ չի մնացել մեզ սպասելու, մենք արդեն վաղը այդ ելույթը կլսենք և կտեսնենք, թե Հայաստանի Հանրապետությունը վարչապետի շուրջ ինչ ասելիք ունի կանխորհրդանին, ինչը կարելի ասել նույնն է, թե Եվրամիությանը առ հասարակ, և կտեսնենք, թե մենք ինչ ենք առաջարկում։ Համենայն դեպս ես նորից եմ ասում, մենք բավականին լայն օրակարգ ունենք Եվրամիության հետ աշխատանքի, գիտեք, որ ՍԵՊԱ-ի իմպլեմենտացիայի գործընթացը ըստեյության ընդանում է այս պահին, այսքան ՍԵՊԱ-ի իմպլեմենտացիան տարվում է այս պահին Հայաստանի Հանրապետության ոչ միայն գործադիր մարմնի կողմից, այլ նաև օրենսդրության մոտարկումն է իրականացվում նաև օրենսդիր մարմնի կողմից, բայց նաև մենք շատ ավելի լայն օրակարգ կարող ենք ունենալ, և այդ ուղղությամբ պետք է աշխատենք։ Շնորհակալ եմ, Տիկին Ջուլհակյան, հիշեցնեմ, որ մենք տեսակապով զրուցում էինք Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի Հայաստանյան պատվիրակության անդամ Արուսյակ Ջուլհակյանի հետ։